մեր թանգարանային գիշեր միջոցառմանը։ Այսօր ունենք հատուկ հյուր, մեր հյուրն է բժիշկ սրտաբան, Նյու Յորքի գիտությունների ակադեմիայի պատվավոր անդամ Յակոբ Անթապլյանը։ Պարոն Անթապլյանը արևմտահայերենի անխոնջ մշակ է եւ մշտապես մտահոգություններ ունի բարեպաշտ եւ օրինակելի հայրենիք ունենալու շուրջ։ Այսօր հենց այդ թեմաների հետ էլ կխոսենք պարոն Անթապլյանի հետ։ Բոլոր բարի ժամանակ, շնորհակալ եմ, որ համաձայնվել եք մեր հյուրը լինել։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկած եք Բերջ Բրոշյանի դուն թանգարանի փագի մեջը։ Ինձ համար բադիվ է միաժամանակ բարոյական և հոգեկան բարդավորություն, որպեսի գարենամ արդահայտել ամոր Բերջ Բրոշյանը և իր ժամանակիցները ըրած են հայ քրականության և հայ լեզվի վերապերյան։ Արևելահայերենը հիմնողներեն մեկը եղած է Բերջ Բրոշյանց։ Ես որպես արևմտահայ, ինչ գործ ունիմ ներկայիս Երևանի մեջ։ Ուրեմն փոքր ժամանակեն աստված եմ, թե արևելահայեր է և թե արևմտահայեր է, թե ինչպես պետք է ծառայել ազգին և հայրենիքին։ Մարդս իր կյանքի մեջ պիտի ունենա նպատակ, իր կյանքը ինչի գուզի ծառայեցնել, արդյոք հարստությունն է, ընտանիքն է, կամ ազգն է։ Աս ընտանիքի և հարստության նպատակը ազգն է, այդ ազգի մեջ բարբակված է ժողովուրդը, մեր բարակային հայությունը։ Երկրորդ բաղադրիչն է ազգին հայրենիքը, հողը։ Առանց այդ հողի ժողովուրդը չի գրնար գոյատևել, երբ որ ժողովուրդը չի գրնար գոյատևել, չի գրնար ստեղծագործել իր մշակույթը, որ այդ հողի վրա մնա։ Ուստի որոշ սպրիկահայերուս մեջը ներարգված է այդ սկզբունքը, որ հայությունը պիտի ունենա իր հողատարածքը։ Ուր է հայուն հողատարածքը։ Հայաստան աշխարհ 400,000 քառակուսի կիլոմետր էր, բայց 1920-ին ազգերու լիգան մեզի դրամատրեց 162,000 քառակուսի կիլոմետր հողատարածք։ Այդ է միջազգայնորեն հայության դրված հողատարածքը։ Ներկայիս ունինք 29,800 քառակուսի կիլոմետր։ Կնշանակե, թե մենք ունինք 1/5-րդը այդ հողատարածքին, որ մեզի հատկացված է։ 4/5-րդը բռնակրված է Թուրքիո և Ադրբեջանի կողմէ։ Ինչ պիտի լա հայուն նպատակը, եթե գուզե գոյատևել։ Միջոցներ պիտի ստեղծե, որպեսի այդ հողատարածքին դիրե։ Այդ միջոցներ ունինք մենք, մասնագիտորեն այո, այդ միջազգային կազմակերպությունները մեզի տված են մուրհակ։ Մուրհակը նշանակե անվանական գոչումը, այդ կգոչվի Վիլսինյան իրավարար վճիր։ Ինչ է Վիլսինյան իրավարար վճիրը։
երբ որ Օսմանյան գայսրությունը բարդվեցավ, քերհուզոր բեդրությունները Հայաստանին որպես հաղթական թաշնագից դվին մուրհակը, որ Իրաքո, այսինքն քծեց Ամերիկայի նահանգահը, Ուիլսոն, Ուդրո Ուիլսոն, վերջին հողադարած Օսմանյան գայսրութենեն եւսին աս հողը միացյալ Հայաստանի հողադարածք է 162,000 հողադարածքին մեկ մասը Արևմտյան Հայաստանի նահանգներն են հայերը ուզեցին 7 նահանգ բայց 7 նահանգին 3 նահանգի մեջ հայերը գոդորված էին բնաչնչված էին 4 նահանգի մեջ հայեր գային Վան Բիտլիս, Էրզրում եւ Դրաբիզոն։ Այդ հողադարածքը Ուդրո Ուիլսոնը կձել դվավ սահմանը եւ ցավ միացյալ Հայաստանի մաս պիտկազմ է։ Մենք ունեինք 1918-ին մինչև 20 Հայաստանի Հանրապետություն։ Երբ որ թուրքն ու բոլշևիկները լսեցին, որ Ուիլսոնը այդ հողադարածքը Հայաստան արևելյան Հայաստանի պիտի գպցնե ուրեմն ներխուժեցին արևելյան Հայաստան եւ Հայաստանի կառավար հանրապետությունը վերացուցին ուրեմն Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը մինչեւ որ ինքը ստորագրեց նոյեմբեր 22-ին 1925 մինչը որ վավերացվի Անգլիո, Ֆրանսիայի, Իտալիո գոմե արդեն կեմալականները եւ բոլշևիկները վերացուցին արևելյան Հայաստանը ուրեմն այդ հողը որ եւ երբով չեր գնագծնել եւ գազմել միացյան Հայաստան մնաց թուղթի վրա բայց այդ թուղթը մուրհակը գսե Այն օրեն, որ Հայաստանի պետությունը, անկախ պետությունը, թիմե Ամերիկայի կառավարության կամ միացյալ ազգերու, այդ պետք է իրագործվի։ Դերբեդրոսյան, Քոչարյան, Սարգսյան չթիմեցին։ Ուրեմն մնաց թուղթի վրա։ Ես որպես սպյուրքահայ Արևմտյան Հայաստանի ժառանգած զավակ բարդավորություն գսկամ բարոյական եւ իրական որ այդ պահանջադիրությունը շարունակվի Աս հարցը պիտի դանինք միջազգային թադարան, որպեսի իրավասությունը ստանանք, անվանագոչումը հաստատենք այդ հողադարածքի վրա։ Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն, 104,000 քառակուսի կիլոմետր, որ պետք է միացվի ներկա Հայաստանին։ Դուք պիտի ասեք, որ Ներկա Հայաստան արդեն վտանգի մեջ է։ Ադրբեջանցիներուն գուդան։ Ինչպես կարելի է։ Եթե թուն իրավունք ունիս եւ այդ իրավունքը չպահանջես, քու թշնամի հարևանները կդիրանան։ Ինչպես որ գնե Ադրբեջանը։ Ադրբեջանը, որ հիմնվեցավ 1918-1920 միացյալ ասկերու թիմեց, կգոչվի League of Nation։ Կարդես ներգայացուզուց, ատ կարդեսի մեջ ներպակված էր Հայաստանի հողադարածքը, Վրաստանի հողադարածքը, Բարսկաստանի հողադարածքը եմ մերջվեցավ։ Ուրեմն Ադրբեջան հիմնված է, որպես հանրապետություն առանց կարդեսի, առանց սահմանի,
իրենց նկարդումներն են, որ հիմա իրականացնեն։ Հայաստանի ժողովուրդը պետք է հայրենադիրություն ունի։ Առանց հողի ժողովուրդը կդառնա քաղտական։ Եվ որ քո հողը կծկես, ինքսինքդ կհրաժարես։ Իսկ սպյուրքը հիմա 7 միլիոն է։ Ինչ է սպյուրքի գոյադեման նպատակը։ Որպես հայ, սպյուրքի մեջ մտավորականներս մենք գխորհինք, որ սպյուրքի նպատակը Հայաստան վերադառնալ է։ Բայց երբ որ այդ հողատարածքի դիրություն չունես, դեղացիներն ալ կքաղտեն։ Ուստի ամենի կարևոր բանն է, որ դպրոցականներն ակիտնան, հողին դեր դառնաս, եւ չթույլատրես, որ քու բավերական հողերեն որևէ մաս դրվի ուրիշի։ Որովհետև հողն է, որ հարստություն կբերի, հողն է, որ մշակույթը կբահի, այդ հողի վրա ծնածներն են, որ կստեղծագործեն ասկային, մշակութային, քրական, քեղարվեստական գործեր։ Որպեսզի մենք հայերս ըլլանք միասնական, ես որոշ ծրագրերով կզարայեմ, որ իրագործվի, կգոչվի ազգային հարցեր։ Մեր ազգային հարցերը, բացի հողային են, գա ուրիշը, լեզվական։ Հայերս նույն ընտանիքի անդամներն ենք, ցեղասպանության պատճառով բաժնված ենք, մեկ մասը եկած է արևելյան Հայաստան, մեկ մասն էլ ծրված է աշխարհում մեկ։ Եթե ձեր ընտանիքի արմատները փնտրեք, 150-ն ավելին կտեսնեք, որ արևմտահայեր, արևմտահայաստանին եկած են հոս։ Ուրեմն թուք, թեև գաբրիկ Հայաստանի մեջ, բայց հայրենազուրգ եք։ Ձեր հայրենիքը մեծ Հայաստանի մաս կգազմե, Մուշ, Վասպուրական, Վան, Արաբգիր, Դարոն, Իգտիր, Գարս, որ ներգայից բռնակրված է Թուրքիո գոմը։ Ուստի մենք հայերս պիտի միասնականության հիմք կազմենք։ Միասնականության հիմքերը մեկը լեզուն է։ Հայերս բարդաթրված կերպով ունեցել ենք երկճյուղ լեզու, գրապարեն բաժնված է երկու ճյուղի՝ արևելահայերեն, արևմտահայերեն։ Ասկային միասնության համար մենք այդ երկու ճյուղերը միացուցած ենք արդեն։ Արևելահայերենը եւ արևմտահայերենը միացված է, ուղղակրությունն ավ գրապարյան ուղղակրությունը տասական ուղղակրությունն է։ Մենք գոչենք զայն միասնական աշխարհապար քրական հայերը, այսինքն կանի մդարի յետքը բեդությունը պիտի ընդունի, որ դպրոցներու եւ պետական կառույցներու մեջ տասավանդվի եւ գործածվի մեկ լեզու եւ մեկ ուղղակրություն։ Այդ կերպով ասկային միասնություն կլինի, արևելահայի, արևմտահայի դարբերությունը կվերանա, երկու ջուղավորումներու առավելությունները ընդրգած ենք մենք։ Ասը սկզբունքի վրա է, որ արաբները, քանի միլիոն են արաբները, 100 միլիոն է ավելի,
ունի մեկ քրական հայեր, արաբերեն։ Բայց իրենց խոսակցականը 50-ը ավելի է։ Ուրեմն ազգային միասնությունը հիմնական է ժողովրդի գոյատևման համար։ Այս սկզբունքները դպրոցներում մեջ պիտի տարածվի, որպեսզի նոր սերունդը ըսկա թե սպիրկահայ, հայաստանցի, ղարաբաղցի դարբերություն չներ։ Հայը, հայ է, ուր որ արձնածն լա։ Այս սկզբունքի վրա մենք պետությունը պիտի պահանջենք, որ սպիրկահայերն ալ Հայաստանի քաղաքացի լինի։ Ատկերբով մենք կունենանք 10-11 միլիոն հայ Հայաստանի քաղաքացիները եւ ասոնց մդային նյութական ստեղծագործության գետրոնը գտարցնենք Հայաստանը։ Ատ պիտի լա մեր նպատակը հաջորդ 5 տարիներու ընթացքին, որբեսի ոչ արևելքեն Ադրբեջանը ներխուժե, ոչ ալ արևմտյան վախ ունենանք, որ Թուրքիան միտ ներխուժի։ Հայը երբ որ հավաքականորեն գաշխադի, իրեն որևէ մեկը չի գրնար զսպել կամ բարդացրել կամ ստրգացնել։